Նիկոլ Փաշինյանի դեմքով Հայաստան հայտնվեց բուլդոզերի տակ Միացյալ Նահանգներում, ինչպես Էվանսն է ասել, հա, Հական Ֆիդանը անում է այլ բացահայտումներ, որ Բայց նույն տրամաբանությամբ։ Այո, այո, որ Տրամպը Ուղղակի որպես դիվանագետ, այո, որ Տրամպը ստիպում է Հայաստանին, Նիկոլ Փաշինյանին։ Մենք լսեցինք Տրամպին, որ ինքը ուղղակի վախեցրել է մարդկանց, ընդ որում այն, որ Տրամպ ասաց, թե սպառնացել է Հայաստանին եւ Ադրբեջանին մաքսատուրքերով 200%, եւ իրենք դրանից են վախեցած գնացել, ես սա աբսուրդ եմ համարում, որովհետեւ Հայաստանից եւ ընդ որում հավասարազոր են, հա, Հայաստանից եւ Ադրբեջանից Միացյալ Նահանգներ արտահանվում է տարեկան 40-ից 45 միլիոն դոլարի ապրանք։ Կառուցված գոյություն չունի։ Այո, եւ տոկոսային հարաբերություններով Ադրբեջանի արտաքին արտահանման մեջ ամերիկյան ուղղությունը կազմում է 0.27%-ը, Հայաստանի համար 45 է, չէ՞ ինչ։ 1, 1.5 միջև նվազեց։ 1, 1.5 հասավ ուկրաինական պատերազմը։ Հետո մինչև այդ ձեր ասած 0.45 էր, այսինքն չնչին տոկոս էր, հա, եւ հիմա էլի կարող է ձգտել, հիմա էլ չնչին է, 1-2%-ը ոչ մի բան է, հա։